Բարձրագույն հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պահին ես զրուցում հայրենիք կուսակցության մամուլի խոսնակ Սոս Հակոբյանի հետ, բարձր սպանակի շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Երեկ մենք տեսանք ակտիվ գործողություններ ընդդիմության, այդ թվում նաև ձեր թիմակիցների կողմից, ընդհանրապես այս մեկ շաբաթից ավելի, ինչ Արթուր Վանեցյանը նստացույցի է և տարբեր ակտիվ գործողությունների մասնակից է, հանրավակը տեղ ունեցավ, ջահերով երթը տասնյակ հազարներով քաղաքացիներ են եկել։ Եթե վերցնենք այս մեկ շաբաթ 10 օրվա գործողությունները, ընդհանուր պատկերը ինչպես կգնահատեք։ Տեսեք, մենք հայտարել էինք, որ առաջի փուլը իրազեկման մարդկանց թմբերից հանելու, արտնացնելու ինչ-որ շրջան է, երբ Արթուր Վանեցյանը հայտարարեց և եկավ մոտավորապես 7-8% հա ազատության հրապարակ և ասեց, ես այստեղից չեմ գնալու, մինչև հարցը չլուծվի։ Դրա միտքը հետևյալն էր, որ մարդկանց առաջին հերթին ասել, որ վիճակը կրիտիկական է, այսինքն այս մարդիկ պարզ արդեն հայտարարում են, որ գնում ենք ապրելու թուրքական լծի տակ, և երկրորդը նաև մեսիջ տալու, հաղորդագրություն տալու, որ տրամադրված ենք վճռական ու այլընտրանք չկա սրան, որևէ քաղաքական բովանդակություն կամ գործնեություն չի կարող շարունակվել, եթե մենք այս հարցը չենք լուծում։ Առասարակ իմաստն է, որ կուսակցական լինելու, քաղաքականությամբ զբաղվելու, եթե մենք թույլ ենք տալի Արցախը հանձնել Ադրբեջանին, ինչ-որ զանգեզուրյան միջանցքներ բացել, որոշակի գյուղեր, հա, որոնք ինչ-որ քարտեզներով երբևէ խորհրդային միության ժամանակ եղել են այս կամ այն կողմում, հանձնել նորից թշնամուն, հանձնել, մշտապես աղերսելով որևէ խաղաղության օրակարգ և ըստ էության մեծացնելով թուրք-ադրբեջանական տանդեմի ախորժակը անընդհատ, որը բնականաբար չի սպառվելու երբեք, մինչև հնարավորություն չլինի ուղղակի կանգնեցնել այդ պրոցեսը, կանգնեցնել առաջին հերթին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կարողությունների շնորհիվ և երկրորդ իհարկե արդեն ռազմաքաղական դաշինքների և ռազմաքաղական համագործակցության շնորհիվ, այսինքն տարածաշրջանային և աշխարհակաղական համագործակցությունից ելնելով։ Եվ կներեք երկրորդ փուլը արդեն, ես առաջ փուլի մասին հա նշեցի, նաև հստակ ասվել էր, որ լինելու է վճռական փուլ, արդեն կոնկրետ գործողություններ, նորից մարդկանց ցույց տալու, որ գնում ենք մինչև վերջ հրավիրել մարդկանց գործողությունների առանց որևէ ետքայլի և հասցնել ես ամեն ինչը կուլմինացիոն գործընթացների, որոնք արդեն տասնյակ հազարավոր մարդկանց մասնակցությամբ բերելու են իշխանափոխության ու հնարավորություն են տալու մեր երկրին իսկապես ոտքի կանգնել ու պահպանել եղածը, վերականգնելու անվտանգային համակարգը և հետապնդելու հայկական օրակարգ, այսինքն Արցախի ինքնիշխանության պահպանումը և Հայաստանի Հանրապետության սուվերենությունը և ըստ էության կարողությունը գործել միջազգային ասպարեզում, ստեղ բացի գեղեցիկ բարերի կողքին կանգնած է նաև ցանկացած Հայաստանի քաղաքացու անվտանգությունը, սահմանապահ ժողովրդի անվտանգությունը և Երևանի սրտում էլ ապրող Հայաստանի քաղաքացու սովորական կյանք, նորմալ կյանք ունենալու հնարավորություն։ Պարոն Հակոբյան, ակնհայտ է իշխանական թիմի կողմից անհանգստությունը սկսված զանգվածային գործողությունների մասով, ակնհայտ է, որ իշխանությունները տեսնում են, որ նու մարտավարությունը փոխել է ընդդիմությունը, ավելի կարելի ասել վճռական է և նաև փողոցային գործողություններ են տեղի ունենում, սկսում են հանրությանը վախեցնել, իբրև թե դուք որպես ընդդիմություն պատերազմ եք հայտարարել խաղաղությանը և ձեր հնարավոր իշխանության գալը կնշանակի պատերազմի վերսկսում։ Արդյոք ընդհանրապես տրամաբանական է այս թիմի կողմից լսել խոսքեր, որևէ ուժի մեղադրել պատերազմի այսպես վտանգ հարուցելու մեջ։ Շատ կարևոր է, պատերազմ են սկսել, հայտարարակ ձևով պարտվել են, միջև մայլ պարտությունների շարքը շարունակվում է և պատերազմը ըստ էության կանգնած չէ։ Շատ կարևոր հարց եք տալիս, այդ ամենամիակ երևի թեզն է մնացել, որ իրենք փորձում են նորից բորբոքել և զարգացնել, ինչպես նշեցիք, այս իշխանությունները այն մարդիկ են, որոնք ստեղծել են բոլոր պայմանները աշխարհաքաղաքական և կոնկրետ տարածաշրջանում մեր, որպեսզի պատերազմը լինի և պատերազմը եղավ, դրան նախորդեց բանակի կազմաքանդումը, պատերազմը ունեցավ շատ վատ արդյունքներ մեր երկու հայկական պետությունների համար և անգամ դրանից հետո մյուս օրվանից ընդդիմությունը խոսում էր
շատ արագ բանակը վերականգնելու մասին, շատ արագ բյուջետային միջոցները այլ ուղղություններով կրճատելու, անվտանգային հարցեր լուծելու, դիրքերը ամրապնդելու և զինվորականների կարիքները հստակ հոգալու մասին։ Բացի դրանից, հա, եկեք մի հատ հասկանանք, որ այսօր էլ մեր ռազմավարական դաշնակցի հա Ռուսաստանի դաշնության հետ մենք իրավական ամասով, իրավաքաղաքական ամասով ունենք ամենաամուր պայմանագրային բազան։ Բացի այդ, այդ դա մեկ, երկրորդը, այսօր Լեռնային Ղարաբաղում, Արցախում խաղաղությունը ապահովողները ըստ էության արդեն դա որևէ գաղտնիք իրենից չի պարունակում, գաղտված է բացառապես Ռուսաստանի դաշնության խաղաղապահ ուժերից։ Բնական է, մենք ունենք նաև Արցախում զինված ուժեր, բայց մեծ հաշվով պատերազմի չլինելը հետևանք է խաղաղապահ առաքելության։ Հիմա այս պայմաններում, երբ կա ՀԱՊԿ-ի հետ պայմանագրային բազա, Ռուսաստանի հետ երկկողմ պայմանագրային բազա, կա նոյեմբերի 9-ի հայտարարությունը, որտեղ Ռուսաստանը իրավերցրել է պարտավորությունը ապահովելու խաղաղություն Արցախում, այս մարդիկ չեն կարողանում իրացնել այդ պայմանավորվածությունները, չեն կարողանում ստեղծել իրավիճակ, երբ Ռուսաստանի դաշնությունը իր հերթին 100%-ով կկատարի այդ պարտավորությունները, ՀԱՊԿ-ն իր հերթին կգործի ինչպես պետք է, հա, գործի ըստ պայմանագրային բազայի, եւ Արցախում էլ կլինի ավելի հանգիստ խաղաղ մթնոլորտ։ Այս մարդիկ հակառակը անում են ամեն ինչ, որպեսզի նույն ռազմավարական դաշնակիցը նայի տեսնի, ասի, եթե դուք ձեր շահերը չեք պաշտպանում, եթե դուք ձեր սահմանը չեք պաշտպանում, այն ինձնից կախված է, ամեն ինչ անում եմ, կարմիր գծերի սահմաններում հա ես իմ գործը անում եմ։ Բայց այս մարդը մի օր կանգնում է ազգային ժողովում, քննադատում է ամեն ինչով, հա, Ռուսաստանի դաշնությանը, խաղաղապահ առաքելությունը, ան ուղղակի ասում է, որ դե սա փարուխի պես կամաց-կամաց մենք հանձնելու ենք այդ հողերը։ Հիստերիայի մեջ են գնում նաև այդ թեմաներով, գնում է Եվրոպական միության հովանու ներքո բանակցությունների, որևէ հիշատակում չի արվում այն պայմանավորվածությունների մասին, որը ձեռք են բերվել արդեն Ռուսաստանի դաշնության հետ, սա հասկանալով, որ լարված ռեակցիա է առաջացնելու, հա, այստեղ խնդիրը այն չի, ես ուզում եմ, որ դա հիշատակվեր, թե չէ, այստեղ խնդիրն էն է, որ տարածաշրջանում խոշոր խաղացողի մոտ, խոշոր խաղացողի նյարդերի հետ դու ուղղակի երեխայի պես խաղում ես, խաղում ես այնքան, որ դա առաջացնի վատ հետևանքներ, մենք դա արդեն այդ լարվածությունը տեսանք Լավրովի հետ, հա, Միրզոյան Արարատի հանդիպման ժամանակ, եւ արդեն այս վերջի Փաշինյանի այցի ժամանակ, ուղղակի Ռուսաստանի դաշնությունը, ես կարծում եմ, որ պարտադրելով Հայաստանին վերադարձրեց դաշնակցային օրակարգ, ընդունելով հայտարարություններ եւ հավանաբար հասկացնելով, որ խաղեր տալ չի կարելի այստեղ։ Հիմա ով է ուզում պատերազմ։ Մի ուժ է, որ ամեն ինչ անում է, որ արկա անվտանգային համակարգերը չաշխատեն, թե ընդդիմությունը, որ ասում է, ընկերներ, բանակը վերականգնենք, նորմալ հարաբերություններ ունեցեք Ռուսաստանի դաշնության հետ, Եվրամիության հետ էլ, Միացյալ Նահանգների հետ էլ, այդտեղ խնդիր չկա, բայց անվտանգային տրամաբանության շրջանակներում այստեղ պատասխանը շատ պարզ է, էլի, պատերազմ չի լինում մեկ դեպքում, երբ դու ունես կարողություններ դա թույլ չտալու, թշնամու ախորժակը զսպելու, և երբ կան խոշոր խաղացողներ, որոնց հետ քո շահերը համընկնում են, և դուք միասնաբար նաև կարողանում եք խաղաղությունը ապահովել, հենց սրանից ելնելով էլ ընդդիմությունը այսօր ասում է, որ երբ իշխանապահությունը լինի, պատերազմ չի լինելու, պատերազմի հավանականությունը հակառակը իջնելու է, որտեղ թե մենք ենք կարողանալու այդ ռիսկը զսպել, թե նույն Ռուսաստանի դաշնության հետ, ՀԱՊԿ շրջանակներում, մյուս գործընկերների հետ հարաբերություններում մենք ունենալու ենք պրիորիտետ, գերակայություն, որ Հայաստանի Հանրապետությունն ու Արցախը պետք է ապրեն խաղաղ անվտանգ պայմաններում, հնարավորություն ունենան վերականգնվելու և զարգանալու։ Մենք նաև տեսնում ենք, որ իշխանության ձեռքի տակ գտնվող ամենամեծ լսարաններն ունեցող լրատվամիջոցները չեն, հիմնականում չեն անդրադառնում քաղաքական այն գործողություններին, որ դուք և ձեր գործընկերներն են անում, անգամ զարմանալի է, ու այս իշխանությունների դեպքում գուցե արդեն զարմանալի չէ, որ անգամ հանրային հեռուստաընկերությունը մեկ կադրով անգամ չանադարձավ ջայերով երթին, որին մասնակցում էին տասնյակ հազարավոր քաղաքացիներ։ Մյուս կողմից շատ տոտալ հակակարողություն է իրականացվում ընդդիմության դեմ, և այդ գործիքները իրենց ձեռքի տակ են, և ռեսուրսներ ունեն անսպառ, ասենք պետական ամբողջ ռեսուրսը կարող են դնել դրա տակ։ Այս ամենը հաշվի առնելով, ինչ դժվարություններ են առաջանում ձեզ համար որպես ընդդիմություն, որի դեմ քարոշչական ամենաիսկական պատերազմն է տարվում։
Տեսեք, հատկապես կարևոր է նշեցիք հանրային հեռուստաընկերությունը, որովհետև դա ֆինանսավորվում է պետական բյուջեից, այսինքն բոլոր հարկատունների միջոցներից։ Եվ տրամաբանությունը հետևյալն է, հանրային հեռուստաընկերությունը պետք է հավասարաչափ ցույց տա ինչ է կատարվում երկրում, որն են ամենաակտուալ իրադարձությունները։ Բայց մենք հստակ տեսնում ենք, որ եթե հա այն արտահայտությունը, որը ծագել էր դեր նախկինների ժամանակ, այսպես կոչված այդ տերմինը օգտագործում, որ ՀՄԿ-ի իրականությունը կամ ՀՄԿ-ի Հայաստանի Հանրապետությունը, հիմա անգամ այդ ժամանակների հետ համատած շատ ավելի խայտառակ վիճակ է։ Հանրային հեռուստաընկերությունը կարծես ուրիշ երկրի լուսաբանմամբ զբաղված լինի, ուրիշ լրիվ իրականության, նաև ուրիշ աշխարհամասի, որովհետև հարևան երկրները գոնե առանձնացել էին ջայերով։ Այո, ինչ որ դարձել է կամ միջազգային նորությունների լուսաբանող կամ ինչ որ Էդմոն Մարուկյանին նոր ինքնահաստատվելու հարթակ տրամադրելու ինչ որ գործիք, երևի չգիտեմ, իրանք այնքան են հիասթափվել իրենցից, որ ինչ որ թարմ, հա, նոր փչացող կամ իրենց կարծիքով, հա, դեռ չփչացած ինչ որ մարդ են գտե, որը պետք է անընդհատ խոսա, հիմարություններ դուրս տա եւ փորձի ինչ որ նոր թափով մոլորեցնել մեր հանրությանը։ Այս մասով ամեն դեպքում մենք այնտեղ Ազատության հրապարակում այլ տեղերում բոլոր քաղաքացիները սկսած իրենց լայվերով, իրենց հնարավորություններով, բոլոր ինտերնետային կայքերով, որոնք այդ աջակցությունը լուսաբանման տալիս են, փորձում ենք մաքսիմում ապահովել տարածվածություն այն իրավիճակի, ինչ որ կա մեր երկրում։ Բնական է, մենք խնդիրներ ունենք հեռուստաընկերությունների մասով, այսինքն այն մարդիկ, որոնք դեռ հիմնական նյութի աղբյուրը հեռուստաընկերություններն են, հա, ստանալ ամբողջական պատկերը, բայց դա այն խնդիրը չէ, որ պետք է մեզ կաշկանդի, այսինքն դրանք հաղթահարելի բաներ են, եւ ես վստահ եմ, որ այսօր չկա Հայաստանում մարդ, որ իրապես չի պատկերացնում ինչ process է գնում, որոնց հասանելի չեն մեր հաղորդագրությունները, եւ ի վերջո չմոռանանք, որ մենք նաեւ դրա համար ենք եկել Ազատության հրապարակ, որ ցանկացած մարդ էկրանից այն կողմ իրական կյանքում հնարավորություն ունենա տալ հարց, դժգոհություն հայտնել, կիսվել իր առաջարկներով եւ լսել որևէ խորհուրդներ կամ օրակարգի առաջարկ։ Մենք նաեւ դրա համար ենք փողոցում, նաեւ դրա համար փողոցից չենք գնում։ Մարդիկ անկախ որևէ միջնորդներից կարողանան գալ կենթանի շփում ունենալ, եւ դա ամենամեծ ձեռքբերումներից է նաեւ այս մեկ շաբաթի։ Երեք տարի մենք տեսանք, որ առաջին անգամ Ֆրանսիա հրապարակը փակվեցին, տարածքում այդվել էին դիմակավոր, ենթադրելի է, որ ոստիկաններ, չգիտեմ, իրականում պատերազմից հետո մենք մի քանի անգամ տեսել ենք, որ դիմակավորների այդ հակոստով գուցե նաև ոստիկաններ չեն քաղաքացիների նկատմամբ ուշքիր առում։ Ինչ է փոխվել, որ հիմա արդեն ոստիկանական ուժերը ավելի շատացվել են, կարծեք թե ավելի ագրեսիվ են տրամադրված։ Տեսեք, թե այս միջապատվա իրադարձությունները, թե նաև հատկապես ջահերով երթի, հա, մենք երբ հրապարակում տասնյակ հազարավոր մարդիկ, հա, տարբեր թվեր են հնչում, 50, 60 եւ ավել հազար, մինչեւ 70 հազար թվեր են հնչում, որ մարդիկ հավաքվել էին, դա ցայտնոտի մեջ է ուղղակի գցել այս իշխանություններին, նրանք հասկանում են, որ մարդիկ իրոք մոբիլիզացվելու դեպքում իրենք որևէ շանս չունեն մնալ իշխանության, եւ ինչպես նշում եք, 3 արդեն ֆրանսական հրապարակում կային, եթե չեմ սխալվում, հենց ոստիկանության հատուկ նշանակության, հա, ուժերը, որոնք ուղղակի խոսում են, այսինքն այդ ուժերը օրինակ ենթադրվում է, որ պետք է կիրառվեն տերրորիստական, ահաբեկչական, ինչ որ օրինակ սասնածռերի, հա, նմանատիպ կազմակերպությունների դեմ պայքարում, կամ չգիտեմ, այլ ներքին օրինակ, հա, երբ ադրբեջանցիները ինչ որ հրաշքով հայտնվեն կամ վատ իմաստով ինչ որ հրաշքով հայտնվեն Երևանում, փորձեն մի գործողություն անել, այդ են տղերքն են, որ դրա դեմը պետք է առնեն, կառավարության դեմ պետք է գործողություն անեն, այսինքն որևէ արտաքին, հա, ուժերի կողմից Հայաստանի ներսում կազմակերպվող միջոցառումների դեմը պետք է առնեն, ահաբեկչական խմբավորումների դեմը պետք է առնեն, եւ այդ տղերքը երեք ֆրանսական հրապարակում էին այն դեպքերի համար, երբ հա, երբ պետք է որևէ աջակցություն ցույց տային, ասենք Նիկոլ Փաշինյանին, որպեսզի նա գոնե 1-2 ժամով կարողանա երևի նյարդերը հանգստացնել եւ կարողանա անջատվել իրականությանը։ Հիմա կան տեղեկություններ, որ իշխանությունները պատրաստվում են, քանի դեռ շատ մեծ թափ չի հավաքել այս ալիքը, ուժ կիրառել, նաև որքանով որ ես հասկացա, թիրախում է հենց անձամբ Արտուր Վանեցյանը, որքանով են այս տեղեկությունները ձեզ հասանելի եղել կամ ոչ, եւ հաշվի առնելով նաև պատերազմից հետո եղած իրողությունը, երբ որ շատ արագ քրեական գործ հարուցեցին Շինցումի Արթուր Վանեցյանի եւ մի քանի այլ ընդդիմադիր գործիչների նկատմամբ, ինչ է կսպասում, արդյոք կփորձեն գնալ ուժային գործողությունների եւ արդյոք կփորձեն մեկուսացնել Արթուր Վանեցյանին։ Տեսեք, ոստիկանության մեջ կան
շատ-շատ, ես կասեմ մեծամասնությունը նորմալ տղերք են։ Մեծամասնությունը գալիս են մարդկային զրուցում են, կատարում են իրենց ծառայությունը, հա, պարտականություն ունեն օրենքով, բայց մարդկային կերպով հասկանում են ինչ է կատարվում։ Եվ բիրտուժել են կիրառում, դրա պատասխանն են ստանում, այսինքն դա էլ կա բնա, ու ստանալու են անկախ դրանից, հա, մարդկայինորեն մենք իրար ինչքան հասկանանք, հայրենիքն է դրված նժարի վրա, դրանից ավելի ծանր և կարևոր բան գոյություն չունի։ Բայց հասկանալով այդ ամենը, որ այո, ոստիկանությունը կարող է եւ բերման ենթարկի, եւ երեք ահագին քաշքշոց եղավ մեր հետ, տարբեր մարդիկ հայտնվեցին գետին, բայց դա չի բավարարում այս իշխանություններին։ Նրանք ուզում են, որ ոստիկանությունը հենց գա ու սկսի ծեծել, սկսի կոնկրետ մարմնական վնասվածքներ հասցնել մարդկանց, նաեւ ընդդիմության առաջնորդներին։ Հասկանալով, որ Արթուր Վանեցյանը պատգամավոր է եւ կան օրենսդրական սահմանափակումներ, հասկանալով, որ Արթուր Վանեցյանը անվտանգային, ամբողջ կյանքը անվտանգային միջավայրում ճանապարհ անցած մարդ է եւ գեներալ է, եւ կա որոշակի հարգանք ուժային կառույցների կողմից, մենք նույնպես ունենք տեղեկություններ, որ այս իշխանությունները առանձնացնում են ջոկատներ, որոնք իրենց բարոյական արժանինքները պատրաստ են դնել մի կողմ եւ սկսեն չոր բիրտուշ կիրառել Արթուր Վանեցյանի իր շուրջ գտնվող մարդկանց նկատմամբ։ Այսպես ասած, պատժի ճյուղեր են ձևավորում։ Այո, փորձեն կոտրել, այսպես ասած, թափառնող շարժումը, բայց դա ուղղակի իզուր ժամանակի կորուստ է, ես վստահ եմ, որ դա ավելի է բորբոքելու մարդկանց տրամադրությունները, շատ մեծ թափ ու ալիք է տալու մեր շարժմանը։ Ամեն դեպքում, թե Արթուր Վանեցյանը, թե ազատության հրապարակում, թե այլուր գտնվող մարդիկ, ընդդիմադիրները, ես վստահ եմ, ես տեսնում եմ դա, կանգնած են մինչև վերջ իրենց գաղափարի համար, եւ որևէ տեղ չեն գնալու, որևէ դժվարության դիմաց չեն ընկրկելու, անգամ բիրտ ուժի կիրառումից հետո շարունակվել են ավելի երանդուն, ավելի մեծ թափով իրականացնել կողքի գործողությունները, մինչև այս իշխանություններին չճանապարհենք տուն կամ միգուցե այլ վայրեր, որտեղ իրենց արժանինքն է ստորենք։ Հիմա տարբեր մարզերից քալյարթեր են իրականացում դեպի Երևան, մի քանի օրից ոստերության իրենք կհասնեն մայրաքաղաք։ Ինչ է նախապատրաստում, մեծ հանրավաք է լինելու կամ էլի ապակենտրոն գործողություններ կա, այս պահին կարող եք բացել։ Այս պայդրությամբ, ինչպես գիտեք, դեռ մի քանի օր է լինելու են ապակենտրոն գործողություններ տարբեր տեղերում, մարդկանց տրամադրությունները հասցնելով, հա, անհրաժեշտ աստիճանի, մարդկանց ներգրավելով process-ներին արդեն գործողությունների միջոցով եւ որոշակի ժամանակ հետո, հա, օրեր անց, ես կարծում եմ, որ կլինի ուժերի միավորման նաև կետ։ Այս պայդրությամբ կարծում ավելորդ է խոսել կոնկրետ ինչ է լինելու կոնկրետ որ վայրում, բայց բնականաբար կուլմինացիոն փուլում բոլոր ուժերը միատեղվելու են։ Գուցե պետք լինի անել տարբեր, հա, գործողություններ, բայց արդեն գործելու ենք ավելի սինխրոն, ավելի կազմակերպված եւ ունենալու ենք վճռական փուլ։ Այս երկրորդ փուլը, հա, ունենալու է կուլմինացիոն շրջան, որի ժամանակ ես կարծում եմ մենք մեր խնդիրները 100%-ով կատարելու ենք։ Շնորհակալ եմ, պարոն Ակոյան, հետաքրքրեց զրույցի համար եւ հուսամ, որ առաջիկայում կտեսնենք հանգուցալություն, որ դուք եք նաեւ պատկերացնում։ Շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում է հայրենիք կուսակցության մամուլի խոսնակ Սոս Հակոբյանը, տեսություն կհանդիպենք։